Ասեմ ես։ Ասեք։ Մարտի 1-ը բոլորից շատ ձեռնտու չէր Ռոբերտ Քոչարյանին։ Մարտի 1-ը ես ինքը մի հատ, ես մի քիչ կարդում եմ, մեծ ինչ էր խայտառակություն Լևոն Տեր-Պետրոսյան այդպիսի բանով 10 քանի թվին հոդված գրեց Նիկոլ Փաշինյանը, ուրիշի անուն ազգանունով գրեց, եւ ինքը այնտեղ ասում է, որ ով է կազմակերպել մարտի 1-ը։ Ինքը գցում է Լևոն Պետրոսյանի վրա, բայց իրականում հիշում եք, չէ, միակ ծրագրային դրույթը 2008 թվի այս վժվածքի ձևակերպումն էր, որ բոլոր ղարաբաղցիներին պիտի քշենք Հայաստանից։ Տականք էր ասում, տականք, բայն մեծ տականքը։ Մի րոպե, Անժելա, հա։ Ասում էր պիտի քշենք, նույնիսկ կանոն չէր տալիս, նույնիսկ կանոն չէր տալիս, ասում էր բոլոր ղարաբաղցիներին։ Միակ ծրագրային ամբողջական թեզը եղել է 8 թվականի ընտրություններին, եղել է, որ այս բոլոր ղարաբաղցիներին պիտի քշենք։ Եվ քշեցին մարդ սպանելով։ Հիմա իմ ասածը մի քիչ ուրիշ է, բարեկամս։ Իմ ասածը ուրիշ է, որ